Մի կյանքի պատմություն։ Ձեր ծնողները պատշգամբում նստած հայացքը հարավ ճանապարհին սպասում են իրենց երկու որդիներին, ովքեր վաղուց արդեն հասունացել ընտանիք են կազմել, հեռացել ծնողական օջախից։ Մայրն ու հայրը լուռ երազում են, թե երբ կգան միասին ընտրեն, զրուցեն, կատակներ անեն նախկինի պես։ Մի խոսքով խինդ ու ուրախություն բերեն տուն։ Բավական ժամանակ անց գալիս է կրտսեր որդին։ Մայրն ու հայրը վեր են թռնում սեղան պատրաստելու, բայց որդին տխուր դրտում նստում է, չի էլ նկատում նրանց իր առանցումը։ Սկսում է բողոքել, որ անարողջ է, ֆինանսական խնդիրներ ունի, երեխաներն ու կինը իրեն չեն հնազանդվում, ու եթե հնարավոր է, թող հայրը փոքրինչ օգնի։ Հայրը մեծահոգաբար ասում է. Որդիս միասին կընտրենք, մանրամասն կխոսենք խնդիրներիդ մասին, հետո իհարկե կօգնեմ ամեն ինչով։ Որդին հասկացնում է, որ խոսելու ժամանակ չունի, պետք է գնա, ու երբ գումարը պատրաստ լինի կգա վերցնելու։ Ստեսություն է ասում ու դուրս գալիս։ Ծնողները շվարած նայում են նրա հեռանալուն։ Հաջորդ օրը գալիս է ավակ որդին, որը շատ ավելի բարվոք վիճակում է։ Ինչպես և նախորդ օրը, ծնողները ուրախությամբ ընդունում են նաև այս որդուն։ Սովորության համաձայն մայրը երգելով սեղան է պատրաստում։ Որդին ուրախ-ուրախ, առանց հարցնելու ծնողների որպիսությունը, պատմում է իր հաջողությունների մասին, գլուխ է գովում, հպարտանում։ Երբ հայրը ասում է, թե ինչու չի օգնում իր եղբորը, որը դժվարկացության մեջ է հայտնվել, անհոգաբար ուսերն է շարժում, վրա տալով, թե թող խելք հավաքի ու ոտքի կանգնի ինձ ինչ։ Մայրը մոտենում է ու հրավիրում ճաշելու, որդին մերժում է ասելու, ժամանակ չունեմ, գործնական կարևոր հանդիպման եմ գնում։ Ծնողները տխրությամբ ուղեկցում են նաև այս մի որդուն։ Սիրելի Աստծո զավակ, միթե ես և դու նույնը չենք անում է երկնային հոր նկատմամբ, երբ խնդիրների մեջ ենք վազում ենք նրա մոտ ու արագ լուծում պահանջում, առանց ուրախանալու նրա ներկայությամբ, առանց շփվելու նրա հետ, անընդհատ ժամացույցին ենք նայում, թե երբ կավարտի աղոթքի ժամը, ու երբ մեր հայրը իր իմաստությամբ մեր օգտի համար մի փոքր ուշացնում է պատասխանը, տրտընջում ենք, կորցնում հավատքը, ուրանում նրա բոլոր արածները։ Իսկ երբ փառք տիրոջը ամեն ինչ կարգին է մեզ մոտ, լավագույն դեպքում սովորության համաձայն ծնկի եք իջնում, մի երկու սաղմոս ասում, ձևական, առանց հասկանալու, շտապ-շտապ աղոտքներ արտասանում, ուվազում էր սիրելի ժամանցների, երբ ենք նվիրվելու նրան, ում մոտ է հավիտենությունը, ով այդքան շատ է սիրում ես, որ անգամ իր միածին որդուն չխնայեց։ Երբ ենք սովորելու լռության մեջ սպասելու նրան, լսելու նրա ձայնը, հզահնազանդվելու համար։ Իմա իմ ոչխարները լսում են ձայնը իմ։